Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման Վարդանիկ, գնացինք առաջ. Ոնց կարելի է երեխեքին լավ բան սովորացնել, երբ Տարզանը տկլոր է մանգալիս, Մոխրոտիկը գիշերվա 12-ին է տուն գալիս, Բեյտմենը քշում է 450 կիլոմետր ժամ արագությամբ, իսկ Պիտակը Ձյունիկն էլ քնում է 7 թզուկների հետ. Բենո, ճիշտ է, մարդու ուղեղը չի երևում ապեր, բայց որ ուղեղ չի ունենում, ինձ է երևում. Դիանի, որ առումով ես ասում, որ Թոմասի, թեմ կա Բերթի առումով, Բենո. Ես ընգեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ միատ ռետինը կբերես, ասում է, չեմ կարա բերեմ, ընգեր Մարգո ռետինը պահել եմ, ասում է, ռետինը խես պահել, ասում է, դե պապայից եմ պահել, ասում է, պապայից խես պահել, ասում է, դե երեք խմե գորում էր արա սաղիտ կջնջեմ. Ես Վարդանիկը գալիս է հորը, ասում է, պապա միատ լավ նորություն ունեմ, միատ է վատ, որից սկսեմ, ասում է, լավից սկսի, ասում է, ավտոյի տան վտանգության բարձիկներին սկայֆոտը աշխատում. Ես ընգեր Մարգոն ոպշն Վարդանիկի օրագրի մեջ վերցում գրում է, ձեր երեխան ոչինչ չգիտի, ես Վարդանիկը բերում է տուն հորն է, ցույց տալիս էր վերցում է գրիչով տակ ավելացնում է, հաբա դրա համար էլ ուղարկում եմ դպրոց. Ես ընգեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, շնորհավորում եմ, էլ դեմքիդ պզուկներ չեն լինի, ասում է, ինչից իմացար, ընգեր Մարգոն, ասում է, տղա ջան, որովհետև էլ երեսի տեղ չկա. Ես հերը Վարդանիկին հարցնում ասում է, տղա ջան, քննությունները ո՞նց հանձնեցիր, ասում է, լավ, պապ ջան, այնքան լավ եմ հանձնել, որ դասատուն ասեց, աշունը էլի գգաս. Ես Վարդանիկը որոշում է դասարանի աղջիկներին տանի մարոժնի պատիվ տա, տենց լցվում են խանութը, ոպշում ես Վարդանիկը ջեբից հազարնոցը հանում, դնում է սեղանին, ասում է, սաղին մարոժնի տու, զդաչին էլ պետ չի, ես լոպազավարի ֆռումը որեթը մեկ էլ ես աշխատողն, ասում է, ազիշ ջան, էլ հետ արի պակաս ես տվել. Վարդանիկը մորը հարցնում ասում է, մամ, պապայի մազերը խենը տենց սպիտակ, ասում է, որովհետև հերը շատ է մտածում, շատ է տանջվում, ասում է, բաքոնը խի ասև, ասում է, արի հացը կերե։ Ես Վարդանիկ ենք ոպշում ընտանիքով եթում են պիցայանոց, հացմաց են ուտում, բա, ես հերը ասում այս աֆիցանտկին, ես մնացորդների ինչ-որ կա լցրա ցելաֆոն կտանեմ շանս, էլի, մեկ ես Վարդանիկը գոռում, ասում է, ջան, պապան շունը առնելու։ Ես Վարդանիկ ընգեր Մարգոյին հարցնում ասում է, ընգեր Մարգոյին, նայք, եթե շունը հավատարմության խորհրդանիշն է, բախի է շնանալը դավաճանություն։ Ես ընգեր Մարգոյին դասարանում ասում է, ովքեր քննություններին 9 ու 10 կստանան, կնգնեն դրախտ, ովքեր 2 և 3 կնգնեն դժոխ։ Ես Վարդանիկը գոռում ասում է, ընգեր Մարգոյին, իսկ դպրոցը սաղ սալամատ ավարտելու շանսեր չկան։ Ես ընգեր Մարգոն ասում ստուգողականի ժամանակ օգնեք վատ սովորողներին, որովհետև տարիներ հետո նրանք էլ ձեզ կօգնեն, աշխատանքի կվերցնեն իրանց մոտ։ Ես Վարդանիկը մտնում է քննության ոպշը, նայում է հանձնաժողովի անդամներին, ընգեր Մարգոյին մեկ էլ ասում, դե հիմա կտենաք, թե ինչ եք սովորացրել այսքան ժամանակ ինձ։ Ընգեր Մարգոն ոպշում դասարանում բացատրում է, որ չի կարելի հեռախոսով գնալ զուգարան, բա, որովհետև մանրեները հետը կպնում, չգիտեմ ինչ եւ այլ, Վարդանիկն ասում, ընգեր Մարգոն, ես որ զուգարան եմ մտնում, հետս ընդհանրապես հեռախոս չեմ վերցնում, ասում, այ ապրես Վարդանիկ, շատ ապրես, ասում, իսկ ինչի համար չես վերցնում հեռախոս հետը, ասում, մեր տան հետ հատվածը ընդհանրապես կապ չի բերում։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։